Երևանի քաղաքապետարանում կայացած աշխատանքային խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տարոն Մարգարյանին զեկուցվել է, որ քաղաքապետարանի ենթակայության մանկապարտեզների աշխատակիցներին առողջապահական ապահովագրության փաթեթներով ապահովելու գործընթացն արդեն սկսվել է եւ այդ նպատակով հայտարարվել է համապատասխան մրցույթ։ Ըստ այդմ 2018 թվականի հունվարի 1-ից մանկապարտեզների շուրջ 4700 աշխատակից հնարավորություն կունենա օգտվելու նախատեսված առողջապահական ծառայություններից։ Հանձնարարվել է աշխատանքներ տանել Երևանի Երևան 2799 միջոցառումների ծրագրի շրջանակում սահմանամերձ զորամասերում ծառայող Երևանաբնակ ժամկետային զին ծառայողների ծնողների հերթական այցելությունը հոկտեմբերի 28-ին կազմակերպելու ուղղությամբ 2013 թվականից մեկնարկած այս ծրագրի շնորհիվ իրենց զավակներին այցելել Երևանաբնակ զին ծառայողների ավելի քան 9000 ծնող, որից շուրջ 1700-ը այս տարվա ապրիլին կազմակերպված համանման այցելության շրջանակում։ Անդրադառնալով մայրաքաղաքի տարածքում առկա կիսակարություններին եւ այն տարածքներին, որտեղ նախատեսվել են քաղաքաշինական ծրագրեր, բայց չեն իրականացվել, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը խնդրի լուծման նպատակով աշխատակազմի քաղաքաշինության եւ հողի վերահսկողության, ճարտարապետության եւ քաղաքաշինության, ինչպես նաեւ իրավաբանական վարչություններին հանձնարարել է գույքագրել այդ տարածքները եւ հստակ ծրագիր կազմել, տարանջատելով դրանք 3 կատեգորիաների՝ գերակա շատ ճանաչված հողատարածքներ, տարածքներ, որտեղ շինարարությունը սկսվել, բայց դադարեցվել է, եւ կառավարության որոշումներով հատկացված տարածքներ, որտեղ հաստատված ծրագրերը մինչ օրս կյանքի չեն կոչվել։ Մանկապարտեզներում հերթագրման եւ երեխաների ընդունման գործընթացի կազմակերպման ու ծնողների մտահոգությունների վերաբերյալ Երևանի քաղաքապետը վստահեցրել է, որ մտահոգվելու խնդիր չկա։ Համապատասխան կարգի համաձայն սեպտեմբերի 1-ից մինչև 10-ը կկատարվի երեխաների ընդունելություն, որի արդյունքում ավելի քան 9000 երեխա եւս կսկսի հաճախել մանկապարտեզներ։ Օրեր առաջ հաղթանակի զբոսայգու հարակից տարածքում ծառերի հատման դեպքի հետ կապված քաղաքապետ Տարոն Մարգարյանը բնապահպանության վարչության հանձնարարել է օրենքի շրջանակում ընդհացք տալ այս հարցին։ Սանկտ Պետերբուրգում մեկնարկած Երևանի օրերի շրջանակում Ռուսաստանի Դաշնության հյուսային մայրաքաղաքում գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սմոլնիում հանդիպել է Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոյի հետ։ Ողջունելով Երևանի քաղաքապետին, նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոն կարևորել է երկու քաղաքների սերտ համագործակցության շրջանակում Երևանի օրերի անցկացումը։ Շնորհակալություն հայտնելով ջերմությունության համար Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշել է, որ Սանկտ Պետերբուրգում Երևանի օրերի անցկացումը մեկ անգամ եւս փաստում է երկու քաղաքների միջև ձևավորված հարաբերությունների բարձր մակարդակը և համոզմունք հայտնել, որ այս հանդիպումը գործնական նոր որակ կհաղորդի երկկողմ ծրագրերի իրականացմանը։ Կողմերն առանձնակի կարևորել են այցի շրջանակում կլոր սեղան քննարկումների կազմակերպումը, նկատելով, որ դրանք հրաշալի հարթակ են քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում համագործակցության ծրագրերի ընթացքը քննարկելու և առաջիկա անելիքները նախանշելու համար։ Հանդիպման ավարտին Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոին հրավիրել է հաջորդ տարի այցելել Երևան, մասնակցելու Երևանի 2800-ամյակին նվիրված տոնակատարություններին։ Սիրով ընդունելով հրավերը, Սանկտ Պետերբուրգի նահանգապետը վստահեցրել է, որ անպայման կմասնակցի Երևանի հիմնադրման օրվան նվիրված հոբելյանական միջոցառումներին։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի եւ Ռուսաստանի Դաշնության հյուսային մայրաքաղաք Սանկտ Պետերբուրգի միջև սերտ համագործակցության եւ փոխադարձ կապերի ամրապնդման գործումներ դրած նշանակալի ավանդի համար Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոին պարգևատրել է արգիշտի առաջին հուշամեդալով։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի եւ Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոյի պաշտոնական հանդիպումից հետո Սմոլնիում կայացել է համագործակցության հուշագրերի ստորագրման արարողություն։ Երկու տեղ կապերի ամրապնդման, ոլորտային համագործակցության եւ միջարկողություններով փորձի փոխանակման հուշագիրը ստորագրվել Երևանի Ալեքսանդր Սպենզիարյանի անվան երաժշտական դպրոցի եւ Սանկտ Պետերբուրգի Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովի անվան երաժշտական ուսումնարանի միջև։ Համանման հուշագրեր են ստորագրվել նաեւ Երևանի Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի եւ Սանկտ Պետերբուրգի Վլադիմիր Մայակովսկու անվան կենտրոնական եւ Միխայել Լերմոնտովի անվան գրադարանների, ինչպես նաեւ Երևանի համար 181 եւ Սանկտ Պետերբուրգի համար 489 դպրոցների միջև։ Համագործակցության հուշագրեր են ստորագրվել նաեւ Երևանի Սուրբ Աստվածամարի բժշկական կենտրոնի եւ Սանկտ Պետերբուրգի համար 1 եւ համար 19 քաղաքային մանկական հիվանդանոցների, ինչպես նաեւ Երևանի Գրիգոր Նարեկացի բժշկական կենտրոնի եւ Սանկտ Պետերբուրգի համար 17 ծննդատան միջև։ Հուշագրերի ստորագրումից հետո կողմերը համոզմունք են հայտնել, որ այս հուշագրերը լրացուցիչ խթանք դառնան համագործակցության ընդլայնման եւ երկու տեղ կապերի ամրապնդման համար ի բարօրություն Երևանի եւ Սանկտ Պետերբուրգի բնակիչների։ Երևանի օրերի շրջանակում պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնության հյուսային մայրաքաղաքում գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սանկտ Պետերբուրգում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Հրայր Կարապետյանի եւ Սանկտ Պետերբուրգում Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչության ղեկավար Արմենա Կարապետյանի ուղեկցությամբ պաշտոնական պատվիրակության անդամների հետ միասին հարգանքի տուրք է մատուցել հայազգային դասական երաժշտական դպրոցի հիմնադիր Մեծ Երկհան Կոմիտասի հիշատակին։ Հարկ է նշել, որ Կոմիտաս վարչապետի հուշարձանը Սանկտ Պետերբուրգի Վասիլե Օստրովսկի վարչական շրջանում տեղադրվել է հայոց ցեղասպանության
Հայաստանյան 100-ամյա տարելիցի շրջանակում, դառնալով երկու ժողովուրդների անխախտ բարեկամության ևս մեկ վկայություն։ Ռուսաստանի Դաշնության հյուսային մայրաքաղաքում գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոյի, Ռուսաստանի Դաշնության հյուսային մայրաքաղաքի բարձրաստիճան այլ պաշտոնյաների, Երևանյան պատվիրակության անդամների եւ բազմաթիվ պետերբուրգցիների հետ միասին այցելել է Պիսկարիովյան հուշահամալիր եւ ծաղիկներ խոնարհել պաշարված Լենինգրադում զոհված ավելի քան 420 000 լենինգրադցիների եւ 70 000 զինվորների հիշատակը հավերժացնող Մայր հայրենիք հուշարձանին, հարգանքի տուրք մատուցելով բլոկադայի անմեղ զոհերի հիշատակին։ Երևանյան պատվիրակության անդամներն այցելել են նաև հուշահամալիրի արևելյան հատվածում գտնվող հիշատակի ճեմուղի, որտեղ ծաղիկներ են խոնարել Լենինգրադի պաշտպանության ժամանակ իրենց կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակը հավերժացնող հուշաքարին։ Մայրաքաղաքի մանկապարտեզներում, ինչպես կրթական այլ հաստատություններում, սեպտեմբերից սկսեց նոր նախակրթական ուսումնական տարի։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ քաղաքապետարանը հերթագրման և ընդունելության գործընթացը կազմակերպեց նոր ընթացակարգով, այդպիսով առավել կանոնակարգելով աշխատանքները և նպատակ ունենալով վերջնական լուծում տալ հերթերի ու կուտակումների խնդրին։ Այս տարի առաջնահերթ դիտարկվեց 2012 և 2013 թվականներին ծնված և նախապես հերթագրված երեխաների ընդունելության հարցը։ Հաշվի առնելով բազմաթիվ ծնողների խնդրանքը, նաև պահպանելով նրանց իրավունքների հավասարությունը, Երևանի քաղաքապետարանը այս տարի առաջնահերթությունը տվեց հերթագրված երեխաներից 2012 և 2013 թվականի ծնված բոլոր երեխաներին, իսկ 2014 թվականի ծնված երեխաները, հերթագրված երեխաները, ում 3 տարին կլրանա, կհաճախեն մանկապարտեզ։ 2015 թվականի ծնված երեխաները, որոնց 2 տարին կլրանա, կարող են հաճախել այն մանկապարտեզները այս տարի, որտեղ կա կրցեր տարիքի երեխաների առաջին խումբ։ Երեխաների հաշվառումը մանկապարտեզում այսուհետ կկատարվի 2 կամ 3 տարեկանը լրանալուց հետո։ Այսպես օրինակ, եթե ձեր բալիկը 2 կամ 3 տարեկան է դառնում հոկտեմբեր կամ նոեմբեր ամսին, ապա հաջորդ իսկ աշխատանքային օրը դուք կարող եք հերթագրել նրան, իսկ մանկապարտեզ երեխան կաճախի հաջորդ ամսից։ Ընդ որում 2 տարեկան երեխաների դեպքում ծնողները պետք է հերթագրեն միայն այն մանկապարտեզում, որտեղ առկա է կրտսեր տարիքային խումբ, նախատեսված 2-ից 3 տարեկանների համար։ Տեղեկացնենք նաև, որ մանկապարտեզ էլեկտրոնային համակարգում երեխան կարող է հաշվառվել միայն 1 մանկապարտեզում։ Ինչ վերաբերվում է այն երեխաներին, որոնք ծնվել են 2016 և 2017 թվականներին և որոնք արդեն հերթագրված են, ապա նրանց տվյալները էլեկտրոնային համակարգից դուրս չի բերվելու և հաշվառումը կպահպանվի մինչև մանկապարտեզ հաճախելու համապատասխան տարիքը, այսինքն 2 կամ 3 տարեկանը լրանալը։ Հերթագրման և ընդունելության մասին ծնողներին տեղյակ է պահվել ինչպես հեռախոսազրույցների, այնպես էլ անմիջական հանդիպումների ժամանակ, հնարավորին մանրամասը ներկայացնելով նախաձեռնության կարևորությունը։ Երեխաս 13 տարի ծնված Մուրադյան Գարիկն է, ճիշտ ասած հերթագրել եմ 1 ամիս առաջ ու ի զարմանալի հույս չունեի, որ երեխայիս կընդունեին այսքան շուտ, բայց զանգարեցին և կանչեցին մանկապարտեզ, շատ ուրախացա, երեխայիս բերեցի մանկապարտեզ, դες արդեն մի քանի օր հաճախում է գոհեմ այդ որոշումից, որ քաղաքապետարանը կայացրել է։ Դա ճիշտ է նրանով, որ երեխան նախապատրաստվի դպրոցին, գա մանկապարտեզ, սովորի, հիմա արդեն անցնում են ռուսերեն լեզու, անգլերեն լեզու մանկապարտեզում, նրանք պատրաստվեն արդեն դպրոցին, այդ առումով իհարկե ճիշտ է։ Համակարգի որոշակի ճիշտ որոշումներից ելնելով երեխան սկսել է հաճախել մանկապարտեզ, որով շատ մեծ օգնություն է եղել մեզ որպես ծնողի, որպեսզի մենք կարողանանք աշխատենք։ Մենք բավականին ուշ ենք հերթագրվել, ասել էին, որ շատ ծանրաբեռնված գրաֆիկ ունի մանկապարտեզը և համբերատար սպասում ենք, օգոստոսի վերջին տնօրինության կողմից զանգ ստացանք, տեղեկացանք, որ կարելի արդեն փաստաթղթերը կարգավորել երեխայի, որպեսզի արդեն իր տվյալները մուտքագրվեն բազա և նա հաճախի մանկապարտեզ։ Մանկապարտեզներ ընդունելության նոր ընթացակարգով լուծվեց 2012 և 2013 թվականներին ծնված և մանկապարտեզներում
Գյումրիում հերթագրված երեխաների հաճախելության հարցը։ Լուծում ստացավ նաև 3 տարին լրացած եւ կրկին հերթագրված երեխաների մանկապարտեզ գնալու խնդիրը։ Ընդունելությունը մենք աշխատեցինք փուլային եղանակով կազմակերպել, որպիսի սկզբնական առաջին օրը ընդունեցինք 2012-13 թվականին ծնված երեխաներին, հաջորդ օրը քիչ-քիչ սկսեցինք կանչել 14-15 թվականի ծնված երեխաներին, որտեղ կար մեծ պահանջարկ։ Գործընթացի փոփոխությունը շատ կարևոր էր։ Մենք տեսանք, որ 3 լրացած երեխաների պահանջարկը ավելի շատ է, հետևաբար այս տարի դա էր պատճառը, որ մենք բացեցինք կրտսեր երկրորդ խումբ։ Սեպտեմբերի 1-ից մինչև 10-ը կազմակերպված երեխաների ընդունելության արդյունքում շուրջ 9000 երեխա կհաճախի մանկապարտեզ, իսկ ընդհանուր թիվը մանկապարտեզ հաճախողների կկազմի շուրջ 30000։ Երևանի քաղաքապետարանը, լինելով տեղական ինքնակառավարման մարմին, նախադպրոցական տարիքի երեխաների համար կրթություն ապահովելու գործում մեծ պատասխանատվություն է վերցրել։ Յուրաքանչյուր տարի մանկապարտեզներից դպրոց են ճանապարհվում շուրջ 9000 երեխաներ, որոնց փոխարեն էլի հերթագրման այդ առաջնահերթությամբ ընդունվում են նույն թվով երեխաներ։ Այս քայլով մենք հավասար մեկնարկային պայմաններ ենք ստեղծում դպրոց հաճախող երեխաների համար։ Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվող բոլոր բարեփոխումներն ունեն մեկ հիմնական նպատակ՝ նախադպրոցական կրթություն ապահովել բոլոր երեխաների համար։ Օգոստոսի 31-ին Կարապի լճի հարակից տարածքում տեղի ունեցած գեղեցիկ եւ մարդաշատ համերգային ծրագրով երևանցիներն ու մայրաքաղաքի հյուրերը հրաժեշտ տվեցին հերթական գունագեղ եւ ուրախ երևանյան ամռանը։ Երևանի քաղաքապետարանի հերթական թվով 5-րդ երևանյան ամառ 2017 ԵՌՄՍ միջոցառումների ծրագիրն ավանդույթի համաձայն մեկնարկել էր երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված Երևանը փոքրիկների համար միջոցառումների շարքով։ Ամբողջ օրվա ընթացքում մայրաքաղաքը վերածվել էր մեծ խաղահրապարակի։ Երևանի տարբեր հատվածներում երեխաների համար կազմակերպվել էին ուրախ համերգային ծրագրեր, բազմապիսի խաղեր, մուլտֆիլմերի ցուցադրություններ եւ իհարկե ավանդական կավճանակարշություն ազատության հրապարակում։ Շատ ուրախ ենք, որ այսօր գտնվում ենք այս գեղեցիկ հրապարակում։ Շատ ուրախ ենք, որ ականատես ենք լինում մեր մանուկների ուրախությանը։ Նրանց հրճվանքը մեզ իրոք երջանկություն է պարգևում։ Ցանկանում եմ, որ բոլոր փոքրիկները միշտ լինեն առողջ, երջանիկ, իրենց ծնողների հետ ու միշտ գեղեցկացնեն իրենց գույներով մեր գեղեցիկ քաղաքը։ Երևանյան ամառ 2017 ծրագիրն առանձնահատուկ էր բազմատեսակ եւ հետաքրքիր փառատոններով, որոնց մասնակցում էին ինչպես մայրաքաղաքի հազարավոր բնակիչներ, այնպես էլ բազմաթիվ զբոսաշրջիկներ։ Այսպես համով հոտով 3-րդ փառատոնի շրջանակում ներկաները ծանոթացել են ինչպես հայկական տաղավարտոներին, այնպես էլ այդ տոների ժամանակ մատուցվող կերակրատեսակներին, հնարավորություն ունեցել համտեսել դրանք։ Հայկական ավանդույթներին մայրաքաղաքի հյուրերը հնարավորություն են ունեցել ծանոթանալու նաև Երևան տարածքի 3-րդ փառատոնի ժամանակ, որի ընթացքում տարբեր թանգարաններ, ժողովարպետներ եւ հայկական արտադրանք ստեղծող ընկերություններ հյուրերին ներկայացրել են հայկական ավանդական իրեր, հետաքրքիր պատմություններ պատմելով դրանց մասին։ Իսկ դիզայներները ներկայացրել են իրենց տարազային եւ մանրանկարչության բաղադրիչ պարունակող հագուստների հավաքածուները։ Մենք զարգացնում ենք միջոցառումային զբոսաշրջությունը եւ Երևան տարածքի փառատոնի միջոցով ուզում ենք ցույց տալ, որքան հարուստ մշակութային ժառանգություն ունի Երևանը եւ հենց ընտրելով հագուստը, տարազը, ազգային էթնիկ, ուրեմն հագուստը այդ ճանապարով ուզում ենք դիրքավորել Երևանը նաեւ որպես զբոսաշրջային քաղաք։ Գարաժերասերները հնարավորություն են ունեցել վայելել իրենց սիրած ըմպելիքն ու մասնակցել բազմաթիվ հետաքրքիր խաղերի արդեն ստիպված Երևանի գարաժերի 4-րդ փառատոնի շրջանակում։ Այս փառատոնների կարևորագույն նպատակներից էր մայրաքաղաքում միջոցառումային զբոսաշրջության զարգացումը։ Շատ գեղեցիկ տոն է, մարդիկ շատ լավ ժամանակ են անցկացնում։ Երևանում պարզապես հիասքանչ չէ եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանը։ Սա պարզապես հիասքանչ փառատոն է եւ ես շատ ուրախ եմ, որ հենց այսօր եմ գտնվում Երևանում եւ ինձ բախտ վիճակվեց այս փառատոնի մասնակիցը դառնալ։
Ամռան ընթացքում Երևանի քաղաքապետարանի կողմից կազմակերպվել էր նաև խոսող խաղալիք 4-րդ փառատոնը, որի ընթացքում երեխաներն ու նրանց ծնողները ծանոթացել են տարբեր պատմություններ ունեցող խաղալիքների հետ, ինչպես նաև դիտել տեխնիկային ներկայացումներ։ Ձմերուկի սիրահարների համար էր նախատեսված ավանդական դարձած ձմերուկի 4-րդ փառատոնը։ Այս տարի առաջին անգամ մայրաքաղաքում կազմակերպվել էր ընտանի կենդանիների ցուցադրական մրցույթ փառատոնը։ Նոր միջոցառումը միանգամից հավանության արժանացավ ներկաների կողմից և ամենայն հավանականությամբ այն կդառնա ամենամյա։ Մեկ հարթակում մեկտեղված տարբեր գերատեսչությունների ծառայողական շներ, ինչպես նաև դեկորատիվ այն ձեռքում էլ փոքրիկ շունիկ կա, որը 3 տարեկան է արդեն։ Շատ ողջունել եմ, ես վստահ եմ, որ մի քանի տարի անց այս միջոցառումը կդառնա ավանդական և տարածաշրջանում մենք կունենանք մեծ մի միջոցառում այս ուղղվածությամբ, որի համար նաև հարևան քաղաքներից, երկրներից կգան և կտեսնեն մեր խելացի կենդանիներին, ովքեր որ ամենօրյա կյանքում փրկում են մարդկանց, աջակցում են մարդուն ապրելու համար և առհասարակ գեղեցկացնում են մարդու առօրյան։ Երևանյան համար 2017 ծրագրից արդարացան նաև երաժշտասերների ակնկալիքները։ Երևանյան բարդն իր շուրջը համախմբեց հեղինակային երգի երկրպագուներին, իսկ ռոքի երկրպագուներն իրենց սիրելի երաժշտախմբերի կատարումներին ունկնդիր եղան ինչպես Երևանյան ռոք համերգային ծրագրի, այնպես էլ այլ միջոցառումների ընթացքում։ Ազգային երաժշտության և ժողովրդական պարերի սիրահարների համար անցկացվեց «Պարում է Երևանը» միջոցառումը, որի ընթացքում ներկաները հնարավորություն ունեցան պարելու Կարին ավանդական երգի «Պարի» համույթի, ինչպես նաև «Ակն», «Նժդե» և մի շարք այլ համույթների հետ միասին։ Երևանյան ամառը արդեն իր ուրույն տեղն ունի մեր հասարակության և հատկապես զբոսաշրջիկների շրջանում, որ թեկուս թեթև հնչյունի դեպքում նրանք հավաքվում են և մեզ հետ են մասնակցում են բոլոր մեր միջոցառումներին։ Սա ևս հերթական մեր ծրագրի հաջողություններից է, որը կրում է լայն մասայականություն և մենք կազմակերպում և անցկացնում ենք արդեն 3-րդ անգամ։ Դասական երաժշտությունը նույնպես իր ուրույն տեղն ուներ երևանյան ամռան ընթացքում։ Հնչում է Երևանը 17-րդ հոբելյանական մրցույթ փառատոնի շրջանակում, իդ հիվս այլոց, ելույթ են ունեցել նաև Երևանի քաղաքապետարանի երաժշտական և արվեստի դպրոցների սաները։ Երևանյան ամառը անակնկալներ էր մատուցել ավտոսիրողներին։ Երեք ամիսների ընթացքում նրանց համար կազմակերպել են հետաքրքիր ավտոմոտո շոուներ, մրցաշարեր և այլն։ Ամառն ավելի գունագեղ էր դարձրել երևանյան գունազարդվածք մարզական ժամանցային 3-րդ մրցաշարը, որն արդեն հասցրել է դառնալ մայրաքաղաքի բնակիչների և հյուրերի ամենասիրված և սպասված միջոցառումներից մեկը։ Շատ լավ էր ու շատ դուր եկավ այս գույները, առաջին անգամ եմ, շատ տպավորիչ է։ Շատ լավ գույներ էին, շատ հարմեր։ Չհաղթեցինք, բայց կարևորը վազեցինք։ Երևանյան ամառ 2017-ը նաև սպորտային էր։ Վարչական շրջանների միջև խաղարկվել է Երևանի քաղաքապետի փոխանցիկ գավաթը, որն այս տարի բաժին հասավ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանին։ Այս և մյուս մարզական միջոցառումները քարոզում էին առողջ ապրելակերպ։ Ծրագրի ուշադրության կենտրոնում էին նաև հաշմանդամություն ունեցող անձիկ, որոնց համար կազմակերպել են մարզական Երևան և մի շարք այլ միջոցառումներ։ Երևանյան ամառ 2017-ի ռամսյան միջոցառումների ծրագրի պատշաճ և բարձրակարգ կազմակերպման գործում անկասկած իրենց ավանդ ունեցան նաև մի շարք մասնավոր ընկերություններ և անհատներ, որոնք արժանացան Երևանի քաղաքապետի շնորհակալագրերի։ Ես պիտի կարևորեմ այս տարվա հատկապես համագործակցությունը մասնավոր ընկերությունների հետ, մասնավոր կառույցների, կազմակերպությունների, որոնք
ջանք չխնայեցին, որպեսզի իրենց նպաստը բերեն նաև մշակութային այս իրադարձություններին, ունենալով ամենաբազմաժանր ուրեմն զգացողությունները եւ միևնույն ժամանակ կարողացան նաեւ հանդիսականով այսպես լեցուն դարձնել եւ տոնական դարձնել մեր միջոցառումները։ Ես իսկապես այս տարվա առանձնատկությունը համարում եմ մասնավորի հետ փոխ հարաբերումն ու փոխ շփումը։ Այսպիսով 5-րդ անգամ անցկացված Երևանյան ամառ ԵՌԵՄՍ-ի միջոցառումների ծրագրի շնորհիվ մայրաքաղաքի բնակիչների ու հազարավոր հյուրերի ամառային օրերը դարձան տոնական եւ հետաքրքիր։ Ծրագրի շրջանակում կազմակերպվեց ավելի քան 60 միջոցառում ոչ միայն Երևանի կենտրոնում, այլև վարչական շրջանների զբոսայգիներում եւ հանգստյան գոտիներում։ Բազմաթիվ երևանցիների եւ զբոսաշրջիկների արձագանքներից կարելի է վստահաբար ասել, որ Երևանյան ամառը իսկապես որ հաջողված էր։